ուժերի կերլարում և իհարկե գյումրեցուցի սրանով էր պայմանավորված ապրիլի 14-ին Թբիլիսիում կայացած տղամարդկանց 77 կիլոգրամ քաշային կարգի մրցումների ընթացքում գյումրեցի ծանրամարտիկ Տիգրան Մարտիրոսյանի հաղթական ելույթը Հայաստանը տվյալ քաշային կարգում ներկայացնում են Տիգրան Մարտիրոսյանն ու Անդրանիկ Կարապետյանը Պոկում վարժությունում Անդրանիկ Կարապետյանը գլխավերևում է պահել 164 կիլոգրամը նվաճելով փոքր ոսկին։ Տիգրան Մարտիրոսյանը 160 կիլոգրամով փոքր արծաթե մետալին արժանացավ։ Հռոմ վարժությունում Անդրանիկ Կարապետյանը 186 կիլոգրամ բարձրացրեց և արժանացավ մեծ բրոնզե մետալին։ Տիգրանը երկրորդ մոտեցումով 191 կիլոգրամը հրեց, իսկ ռուս մարզիկը ծախողեց երրորդ մոտեցումը, որը ոսկե մետալ բերեց մեր մարզիկին։ Ինչպես միշտ գյումրեցիները մեծ ոգևորությամբ և հպարտությամբ դիմավորեցին իրեն չեմպիոնին Տիգրան Մարտիրոսյանին, ով այս անգամ էլ բարձր էր պահել գյումրեցու անունը Եվրոպայի առաջնությանը նվաճելով չեմպիոնի տիտղոսը։ Տիգրան Մարտիրոսյանը ևս մեկ անգամ լավ հայոց ելնելով հանդես ծապացեցր դեր կարող են պետք է փորձեն գրել օլիմպիական բարձունքները որպես գյումրեցի որպես սպորտի պատասխանատու ուրախ եմ հպարտ որ ունենք Տիգրան Մարտիրոսյան ունենք Արթուր Ալեքսանյան ունենք Վանես Դավթյան Եվ այս ցանկը թող տարածված շարունակվի։ Տիգրան Մարտիրոսյանի հաղթանակը մեծ իրադարձություն է Հայաստանի սպորտային կյանքում։ Ծանրամարտի աշխարհի չեմպիոն, Օլիմպիադայի բրոնզե մեդալակիր և Եվրոպայի չեմպիոն Տիգրան Մարտիրոսյանը, ով տևական ժամանակով հեռացել էր մեծ սպորտից, վնասվածքի պատճառով վերադարձել և ցույց է տվել, որ դեռ ասելիք ունի ևս մեկ անգամ լավագույնը ճանաչվելով Եվրոպայում։ Արդյունքներով հավասարվեցին Տիգրան Մարտիրոսյանն ու Արթուր Ալեքսանյանը իրենց նվաճումներով, այն է օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր են երկուսը, երկուսը մեկական անգամ դարձել են աշխարհի չեմպիոն և երեք անգամ Եվրոպայի չեմպիոն։ Շնորհավորում եմ մեր քաղաքի բնակչությանը, բոլոր հասարակությանը, հայ ազգին նման հաղթանակի համար և ցանկանում եմ այս հաջողությունը նաև թող կրկնվի մյուս մարզաձևերում և Տիգրան Մարտիրոսյանը նաև այս ոսկին տեղափոխի աշխարհի առաջնությունների ժամանակ և օլիմպիական խաղերի ժամանակ։ Թբիլիսիում Տիգրանին ուղեկցող մարդիկ հպարտությամբ էին խոսում Տիգրանի հաղթանակի մասին։ Մենք հույսուն էինք մեդալի, գույնը չէինք կարող որոշել, բայց մեդալի հույսուն էինք։ Ասաց դրեց, որ Տիգրանը նորից վերականգնուավ իշտերը գտավ։ Իշտերը գտավ համաշխարհային ծանրամարտի մեջ շնորհիս։ Ես սպասենք աշխարհի առաջնությանը ինչ հնարավորություններ, ինչ կարող է լինել։ Այս հաղթանակը մեզ համար մեծ նշանակություն ունի։ Շատ նաև
ATV tatarneriți, se dau iega ATV probleme, se dau esor noriți, caravatan, care dăm în șahtare lov, noriți, în șahtare, parța guin. Տիգրան Մարտիրոսյանը իր հաղթանակը նվիրեց Եղեռնի 100-երորդ տարելիցին և նշեց, որ հետագայում ինքը պատրաստ է ավելի մեծ նվաճումների. Նոյեմբեր ամսին ունենք աշխարհի առաջնություն վարկանիշային, գլխավոր նպատակն ընդհանուր թիմային կարողանանք մեր ինքնաթիռը պահպանել, ինչու՞ չէ, նաև ավելացնել, վերցնել, դարձնել և մեդալ բերել, նաև ամենալավ մեդալը տեսնենք. Ժամանակակից խոստում եմ չտամ, ուղղակի ես արդեն կսկսեմ, որ բարի լավ եմ, ավելի լավ մարզավիճակ ձեռքում և հնարավորինս լավ լուտ կունենամ. Լուսնե Պողոսյան, Խաչատուր Գևորգյան, այսօր.